Պարոն Պետրոսյան, Անդրանիկ Քոչարյանը իր մի հայտարարությամբ օրակարգ բերեց, հա, հայոց ցեղասպանության զոհերի, այսպես ասած, հարցը։ Նա ասում է, որ անհրաժեշտություն է տեսնում Նիկոլ Փաշինյանը հանգամանքները ուսումնասիրելու։ Ինչ կասեք այդ ամենի մասին։ Գիտեք, այդ հարցը կարողա տա Թուրքիայի պատմաբանների միությունը, կարողա տա Հեյդար Ալիևը, կարողա տա Էրդողանը, բայց եթե մարդ ինքը իր անունը հայի անունը դնում եւ նմանատիպ հայտարարություն, դա նշանակում է, որ այդ մարդը հայ չի։ Իսկ եթե հայ չի, անկեղծած բացարձակապես ես ցանկություն չունեմ իրեն պատասխանելու։ Բայց որպեսի մնացած ազգերի պատմաբանների համար ավելի պարզ լինի, երբ որ աշխարհի 30-ականի երկրներ իրենք դատապարտել են հայոց ցեղասպանության հարցը եւ պետություններ են եղել դրանք, ոչ թե անհատներ, դա նշանակում է, որ ամբողջ ինքերը կա, այդ ամբողջ փաստաթղթերը կան։ Եթե մի քանի կենթանի կամ հայանուն կենթանիներ իրենք իրենց վերապահում են, որ այդպես հայտարարություններ անեն, դա իրենց խնդիրը, դա ոչ թե մեր ժողովրդի խնդիրը։ Մեր ժողովուրդը չի պիտի մտնի սրանց կողմից առաջ քաշած օրակարգերի մեջ։ Իրենք ցանկանում են մեզ ոչնչացնել, իսկ ոչնչացնելու համար իրենք կեղծ օրակարգեր են գցում եւ այդ կեղծ օրակարգերով շարժվում։ Ինչ տեղի ունեցավ երեք ոսկե պարում ձեր գնահատմամբ, որովհետև տարբեր կարծիքներ կան, հա։ Նիկոլ Փաշինյանի լրատվական կայքը առնվազն գրում է, որ գոհունակություն է հայտնել բնակչությունը Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպումը։ Ժողովուրդը, որը պատրաստ է իրեն պարտադրում են իր հողը անձնի եւ հեռանա, չի կարող գոհունակել։ Նիկոլ Փաշինյանը ժամանակին գոռում էր Արցախը Հայաստանը եւ վերջը անձնեց։ Այս մարդը, եթե ասի մածունը սպիտակ է, պետք է կասկածը կամ մածունի էության մասին, կամ սպիտակ գույնի էության մասին։ Նիկոլը ստի կեղծիքի խաբեբայության, դավաճանության օրակարգով եկել է եւ իշխում է Հայաստանը։ Հիմա ով ուզում է իր օրակարգով շարժվել, ինքն էլ այդ օրակարգի մեջ է։ Հիտլերի ժամանակին հետաքրքիր բան էր ասել։ Լրագրողը իրեն հարց է տալիս. Ո՞վ է աշխարհի ամենաստոր մարդը։ Հիտլերը պատասխանում է. Աշխարհի ամենաստոր մարդը այն մարդն է, որը համագործակցեց իմ հետ, ես տիրանամ իր երկիրը։ Երկիրը մայր է, իսկ ես տիրանում եմ իրենց մայրերին։ Ալիևը այսօր Նիկոլի օգնությամբ տիրացել է Արցախին։ Պարոն Պետրոսյան, մենք տեսնում ենք պայքարի կայծեր, ինչ անել, որ այդ պայքարի կրակը ի վերջո բռնկվի։ Ժամանակի դպրոցում անպայման սովորել ենք ֆիզիկայի մեջ կա բրոնյան շարժումը։ Հասարակության մեջ միշտ պետք է լինեն բրոնյան շարժումները, որի արդյունքում առաջանում է կայծը։ Այս պրոցեսը, որը ընթանում է, բնական է, քաղաքագիտորեն ապացուցված է։ Սա անբնական գործընթաց չէ։ Հասարակական գործողությունները, քաղաքական գործողությունները ուղիղ գիծ չեն։ Իրենք խառնաշփոթության մեջ են, մեկ բարձանում է վերև, անկում է ապրում, բարձանում է անկում է ապրում, խճճվում է, տեղի է ունենում դավաճանություն, տեղի է ունենում հուսալիքություն, տեղի է ունենում հազար ու մի պրոցես, բայց եթե դու հաստատակամ ես, ծրագիրդ հստակ է եւ գիտակցում ես քաղաքական պայքարի բոլոր մանրուկները, այդ ժամանակ հաղթում ես։